դուք մի սատրեք այդ հարցերով, լավ։ Գրավել է ստա։ Չէ, դուք կարագրից ինչ եք սպասում, դուք սպասում եք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին թուրք, ադրբեջանցի անվանողին։ Անվանողի ասածը հիմա բերում եք, ասում եք, որ ինքնասատի։ Մենք ենք։ Կներեք, բայց ավել բան կա։ Մենք ինքնական իրավունք ունենք որոշել դուրս գալ եւ դուրս եկել։ Կոսմոնավտա, այլ մոլորակայինն է։ Ոտերը ամբոտա իջել, աստը գետին չի կպնում։ Կոսմոնավտին չես հավատում։ Ես կարծում եմ ինքը ուղղակի հիվանդ երևակայության տեր մարդ է, Տուրքիան ասում։ Այո, շատ մեր համար եք դուրս եկել։ Նայ, տարեթի մեջ եմ։ Բարո, բավական է դու։ Միրոպե, հələ ներս անցնի։ Քուրքի ալգոր։